արել են մի բան, որով քանդել են մեր երկրի անվտանգության հիմքերը։ Հիմա բացատրեմ ինչու է դա դրսևորվում։ Կարևոր չի Եզրաս Սրբազանը կամ այլ ինչ-որ մի անձ գործակալական ցանցում եղել են թե չեն եղել։ Կարևորը այն է, որ ազգային անվտանգության ծառայության սրբերի սրբոց համարվող տեղեկատվությունը, այսինքն գործակալական ցանցի չբացահայտելու ուխտը, տենց ասեմ, որ տրվել է այսօր ինչ որ մի լրատվականի հարցումով, ինչ որ վայրկյանի համար այս պահին իշխանությունները PR ակցիա անելու համար քանդում են մի ողջ համակարգ, դա ուղղակի զզվելի է, զզվանք է առաջացնում։ Գործակալական ցանցը պահվել է եւ պետքա պահվի, գիտեք, 7 կողպեկի հետևում։ Եւ եթե գործակալական ցանցը բացահայտվում է, դա նշանակում է, որ քանդում են ողջ համակարգը, քանդում են անվտանգային մարմինների ողջ համակարգը։ Հիմա մեր տղաները, որոնք աշխատում են, ծառայում են այսօր անվտանգության մարմիններում, ոնց պետք է իրենց աշխատանքը շարունակեն գործակալական ցանցի հետ, ոնց պետք է նոր հավաքագրումներ անեն։